անսպասելի ինձ հայտնեցին, որ պարոն Ղուկասյանի առողջական վիճակը կտրուկ վատացել է եւ այդ վատացումը նկատել են անձնակազմը, այսինքն քրեակատարողական եւ հենց անձնակազմը ինքն է հրավիրել շտաբ օգնության այդ ծառայությանը, ովքեր որ որոշում են կայացրել նրան հոսպիտալացնել Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնում։ Բժշկական կենտրոնը ցուցաբերել է առաջնային անհրաժեշտ բուժօգնությունը, որը եղել է նաև լուրջ միջամտություն։ Միջամտությունից հետո մի ամբողջ գիշեր անցկացվել, պարոն Ղուկասյանն անցկացրել է հիվանդանոցում, որից հետո անսպասելիորեն, կրկին անսպասելիորեն, առավոտը շուտ եկել են նրա հետևից մի խումբ քրեակատարողական ծառայության աշխատակիցներ եւ նրան հետ են տեղափոխել, այս անգամ ոչ թե շտաբ օգնության մեքենայով, այլ պայմաններում, ամառկային պայմաններում տեղափոխել են կրկին Երևան կենտրոն քրեակատարողական հիմնարկ եւ նշանակված է մշտական, այսինքն դինամիկ հսկողություն էնդոկրինոլոգի եւ կարդիոլոգի կողմից։ Բայց մենք նաեւ միջնորդություն ենք ներկայացրել, որպեսզի պարոն Ղուկասյանին փոխեին խուցը եւ նա փոխադրվեր Սրբազան Աջապահյանի խուց։ Մինչդեռ այս մեր խնդրանքը նույնպես մերժվել է։